մարշրուտով խանութներից օգտվելիս կօգտագործենք ահա այսպես կտորե կամ թղթե տոպրակներ, իսկ ահա սովորական տոպրակների օգտագործումը հունվարի 1-ից կարգելվի։ Այս հակաէկոլոգիական տեսարանից խուսափելու համար հունվարին կառավարությունը որոշեց 2022 թվականի հունվարի 1-ից արգելել կենցաղում ամենաշատը կիրառվող մինչև 50 միկրոն հաստության տոպրակների վաճառքը։ Արգելքի որոշումն ընդունելիս կառավարությունն առաջնորդվել է բնապահպանական խնդիրներով, որոնք առաջացնում է պոլիեթիլենի լայն կիրառումը։ Նպատակը շրջակա միջավայրի վրա երկարաժամկետ աղետաբեր վտանգների նվազեցումն է։ Տեղյակեմ, աղբի համար կօգտագործենք։ Պոլիեթիլենը երկար պահպանվող նյութ է, բնության մեջ շատ երկար է մնում, դրա վերջնական քայքայման համար հարյուրավոր տարիներ են պետք, այրվելու դեպքում էլ այս նյութը մարդկանց առողջությունը վնասող գազեր է արտադրում։ Թեև արգելքն ուժի մեջ կմտնի ընդամենը 4 օրից, սակայն այսօր մայրաքաղաքի առևտրի կենտրոններում շրջելիս պոլիեթիլենից արդեն հրաժարված հատուկենտ քաղաքացիների հանդիպեցինք։ Շրջակա միջավայրի նախարարությունից տեղեկացնում են, որոշումը չի վերաբերվում աղբամանների փաթեթավորման համար նախատեսված պոլիեթիլենին կամ վերամշակված հումքից պատրաստված տոպրակներին։ Քաղաքացիներին խորհուրդ է տրվում իրենց հետ կտորե կամ թղթից պարկեր ունենալ։ Առևտուր անող երևանցիներից հետաքրքրվեցինք, գիտեն արդյոք սպասվող փոփոխություն մասին, մի մասը տեղյակ էր, մյուսը ոչ, սակայն բոլորն ասացին, խանութներում իրենց ոչ ոք այդ մասին չի տեղեկացրել, ոչ էլ կառավարությունն է իրազեկել։ Գիտենք, թղթից տոպրակները։ Հա, կդորեց կամ թուղթել։ Հա, չէ, չեն գիտեր։ Հա, լավ է։ Լսել եմ, հա, բայց մեկ արդը ցելոֆանը չի կարող արդյունան անել, որտև հացը ամեն ինչ դրա մեջ են դնել։ Դու գիտեք, որ հունվարի 1-ից սենց տոպրակների օգտագործում։ Շատ ուրախ եմ այդ արդիվ, վերջապես։ Ունեք դուք կտորից կամ։ Այո, ունեմ։ Այդուհանդերձ ուղղակի մտադրված չէի գնում ներկատարելու եւ փաստորեն ուրիշ որևէ բան չի առաջարկում խանութում։ Տարիքով տղամարդկանցից մեկն էլ հիշեց, խորհրդային տարիներին հենց կտորից պարկեր են օգտագործել, մի քանիսը պիտի որ կինը մինչև հիմա պահած լինի։ Դե սովետի ժամանակները էլի ցելոֆան գործուն չուներ, պայուսակներով էինք տանում գումի շուկայում, թղթից տոպրակներով էին տանում։ Այս որոշումը սակայն ոչ բոլորին է գոհացնում։ Դրսում Միրգ բանջարեղեն վաճառող Մանվել Մուրադյանը տարակուսած է, ինչ է անելու, եթե մի տատիկ իր հետ տոպրակ չունենա, պիտի ճամփի։ Ես իրան ոնց եմ սպասարկելու, գնամ տոպրակ առնեմ, բերեմ, լսնեմ տամ իրան։ Շրջակա միջավայրի նախարարությունից ազատությանը տեղեկացրին, պահանջին չհետևող տնտեսվարողները կտուգանվեն 30,000 դրամով, հսկողությունն էլ տեղական ինքնակառավարման մարմիններն են իրականացնելու, առայժմ սակայն ստուգման մեխանիզմները շատ հստակ չեն։